Աղջիկներ, ես ուզում ասեմ, որ այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր անտեսելով տարբեր տեսակի խոսակցությունները որոշում են կայացնում եւ միայնակ մայր են դառնում։ Այդպիսի մի մայրիկ այսօր իմ հյուրն է։ Նրան բոլորը ճանաչում են, դրա մասին բազմիցս խոսվել է, բայց այսօր նա մեզ կպատմի շատ հետաքրքիր բաներ։ Եվ այսպես ես ուզում եմ հրավիրել Արուսիկին, որին բոլորը ճանաչում եք ինչպես DJ Վակցինա։ Ողջույն Արուսիկ, ինչպես ես? Շատ լավ, շնորհակալ եմ։ Արուսիկ, այ ասում են, որ մարդկանց մեջ ամենամեծ վախը, որը կա, դա միայնակ մնալու վախն է, միայնակ լինելու վախն է։ Միգուցե հենց դա եղավ պատճառը, որ դու որոշեցիր մայր դառնալ։ Չէ, իմ մոտ այդ չէր առաջնակարգ խնդիր, այսինքն ընդհանրապես չեմ էլ մտածել ֆիքսվել այդ թեմայի հետ կապված, միայնակ կմնամ, թե ինչ, որովհետև ես ցտես պատկերացնում եմ, որ իմ կյանքում պետք է լինի հարազատ մարդիկ, երեխա, ընտանիք, հա, հետագայում ամուսին, եւ ինչ որ վախ նմատիպ դեռևս չկա, որովհետև ես ընդամենը այն ժամանակ 27 եմ, հիմա 28 եմ, բայց երեխա ունենալու հետ կապված կոնկրետ առողջական խնդիրներ կան։ Այսինքն ես 7 տարի բուժվել էի եւ բավականին մեծ վախեր կար հենց դրա հետ կապված։ Այսինքն հետագայում ինչ որ որոշակի խնդիրների առաջ, ավելի լուրջ խնդիրների առաջ չկանգնելու եւ քանի որ խելացի որոշում։ Բուժումը, այո, վերջի 2 տարի շնորհակալ եմ։ Գիտեք, 2 տարվա ավելի պրոդուկտիվ եղավ, իսկ ստացվում է այնպես, որ մինչդեռ ես սխալ եմ ուղակի բուժվել եւ առհասարակ խնդիրներ եմ ունենալու ապագայում եւ որոշեցի, որ իմ երազանքը, որովհետեւ իրականում երեխա ունենալը իմ համար շատ մեծ երազանք էր։ Բրավո։ Երեխա ունենալ եւ չվախենալ, առհասարակ երբիթե մեր իրականության մեջ ավելի շատ կանակի աղջիկներ վախենում են այդ քայլին գնալ, եթե նույնիսկ մտածում են, որ միգուցե կյանքում դեռևս չդասավորվի, հա, ընտանիք ունենալ կամ երեխա, ինչ որ խնդիրներ կամ կարիերային անում կան, չեն հանդիպել դեռևս այդ տղամարդուն, եւ նրանք վախենում են ինչ որոշակի քայլ անել։ Բնականաբար շատ դժվար է միայնակ մայր լինել, որովհետեւ ամենամեծ դժվարությունը ո՞րն է, դա այսինքն ֆինանսական կենցաղային է թե հոգեբանականն է։ Երկու դժվարությունն էլ, այսինքն երկու խնդիրն էլ ղեր խնդիր է այս դեպքում, որովհետեւ պետք է հասկանաս, որ ամբողջական կենցաղային, ֆինանսական եւ բոլոր հարցերը հոգ տանել մնում է քո վրա, եւ երկրորդը բնականաբար հոգեբանական, թե ինչ որ չափ հասարակության կողմից, չնայած որ ասեմ, որ իմ համար բավականին անակնկալ էր այն, թե ինչքան լավ ընթովեց այդ ամենը հասարակության կողմից։ Իրականում շատ քիչ մարդկանց կողմից կարելի էր լսել ինչ որ բացասական կարծիք կամ քննարկում, քննադատում, եւ շատ-շատ մարդիկ պարզապես ինձ նաեւ ինչ որ առումներով նույնիսկ բայց ի սկզբանե եպ այդ որոշումը կայացնում էր, երևի ենթադրում էր, չէ՞, որ խոսակցության թեմա է ստալիս շատ։ Մտածում եմ եւ վստահ եմ, որ շատ ավելի բարդ է լինելու, եւ այնուհետեւ պարկասո մարդիկ ավելի ըմբռնելով մտածան հարցը եւ իմանալով նաեւ իհարկե պատճառները, որովհետեւ ես ունեի լուրջ հարգելի պատճառ երեխա ունենալու։ Բայց ես գիտե չունենա այդ հարգելի պատճառ։ Կարծում եմ, այո։ Այ հարցազրույցներից մեկում դու ասել ես, որ երեխան տղա դա քո հաղթանակն է։ Ինչ նկատի ուներ հաղթանակ ինքդ քո, թե քարացած կարծրացի պերիտը նկատմամբ։ Հաղթանակ նախ եւ առաջ առողջական առումով, որովհետեւ իրականում սա իմ համար իրականում մեծ հաղթանակ էր, որին որ ես նույնիսկ չէի հավատում։ Ժամանակ էր եկել, որ ինքիսի միզ այնքան էր խորացել այս թեմայի հետ կապված, որ ես իմ համար սա ինքիսի մի անակնկալ էր լավ իմաստով եւ երջանկանալու առիթ էր, որ հաղթանակի պես ես տարա, այսինքն հաղթանակ նույնիսկ առողջական եւ ֆիզիկա-ֆիզիոլոգիական առումով, հաղթանակ բնականաբար կարծրատիպերի դեմ եւ հաղթանակ այն մարկանց նկատմամբ, ովքեր որ չեն հավատում, որ կակինը իրականում կարող է վերցնել այդ մեծ պատասխանատվությունը իր վրա եւ անել քայլ եւ պատվով դուրս գալ այդ ամեն ինչի միջից, որովհետեւ իրականում շատ դժվար է, երբ որ դու սկսում ես բախվել որոշակի կարծրատիպերի հետ, բնականաբար, եւ այդ դեպքում փորձում ես շատ բանի առաջ աչքերդ փակել, ուղղակի հասկանալով, որ իրականում ոչ մի բան չի կարող քեզ խանգարել այն մեծ նպատակին հասնելու, եւ իրականում երեխա ունենալը այստեղ ոչ թե իրական նպատակ է, այլ ուղղակի այնպեսի մեծ, չգիտեմ, սրբություն ու ցանկություն է, հա, որ իմ համար ոչ մի բան չի կարող խանգարող հանգամանք դառնալ այս դեպքում։ Եթե կարելի է Իրաջան մի հարց տալ, խնդիրը ոչ թե արդեն հասարակությանն է, այլ անձամբ ձեզ է վերաբերում։ Դուք մտածում եք այն օրվա մասին, երբ ձեր բալիկը կասի՝ «Մամա, իսկ ուր է պապան»։ Մինչ
այդ պահը, երբ որ երեխան արդեն գիտակից կդառնա, ես կփորձեմ, որ նրա համար կյանքում ոչ մի ինչ-որ խոչընդոտ չլինի, հա, հոգեբանական եւ այն եւ այլն։ Այսինքն նա չտա այդ հարցը, եւ եթե նույնիսկ դեռեւս այդ ընթացքում չլինի։ Արուսի, լսի, ամենակարևոր բանը դու արդեն ալես երեխա ունեցես, հիմա թուլացի, հանգիս, երիտասարդես, վայելի, գիտիք ու երկրորդ կեսին, որ արդեն երբ այդ հարցը հասունանա, երեխան այո, այդ նույնիսկ հարցը լսում է ասել։ Այդ կամ բան։ Բայց ասեմ, որ իրականում շատ բարդ է շատ առումներով, հա, հոգեբանական եւ այլն եւ այլն։ Եվ նաեւ իհարկե ապագայի հետ կապված, որովհետեւ մարդիկ մեկ-մեկ ընկերները սկսում են ինձ կատակի թեմա դարձնել այդ թեման, որ ես նույնիսկ արդեն մտածում երեխայի ամուսնության, օժիտի դեմ տան, մեքենայի, այսինքն ես հիմա արդեն շատ ավելի առաջ եմ նայում, ոչ թե այդպես եմ եղել նաեւ բնականաբար երեխան պլանավորելուց ունենալուց։ Այսինքն ինչպես է որոշել, պլանավորել, այդ հասկացանք դժվարություն շատ չես ունեցել, որովհետև որոշումը ինքդ կայացրել ես, հարազատները տնգերն էլ նույնիսկ ողջունել են։ Իսկ դժվարություն արդյոք եղել է այդ արդեն ճանապարհին, թե ինչպես է իրականացնում այդ որոշումը։ Առողջական, իրեն ոչ, այսինքն շատ դժվար է այն առումով, որ ես քանի որ ֆինանսապես լրիվ անկախ եմ բոլորից, այսինքն ես վերջին 16 տարեկանից ֆինանսապես անկախ եմ։ Բայց իրոք դա շատ կարևոր հարց է, շատ կանայք կան, որ չեն կարող պարզապել։ Նույնիսկ եթե ֆինանսական խնդրի հետ կապված։ Դե հա։ Եվ եթե ես ունեմ մի ինչ-որ չոփ կամ ինչ-որ մեծ բան, ապա դա ես եմ հաստատ անում իմ կյանքում։ Եվ վերցնել պատասխանատվություն, թե հղիության ընթացքը ոնց կընթանա եւ դու կարողանաս այդ ընթացքում աշխատել, չէ՞։ Ես ասեմ, որ մինչեւ ծնդատուն գնալը ես աշխատել եմ, մինչեւ վերջին օրը, եւ երեխա ունենալուց հետո էլ 10 օրից հետո նույնպես դուրս եմ եկել։ Երեխան ականջակալներով ծնվեց։ Հա, ով։ Ես պատկերացնում եմ, թե ինչ գործունեության պիտի լինի նաեւ ձեր փոքրիկը։ Այո։ Ես հիմա կոնկրետ որպես այդպեսին օգնող, հա, երբեմն, երբեմն դայակ, երբեմն իմ մայրիկը, բայց այնուամենայնիվ գտնում եմ, որ եթե ես վերցնեմ իմ վրա այդ պատասխանատվությունը երեխա մեծացնելու, դեպի պետք է շատ հաճախ լինեմ ինքս որպես խնամող, ոչ թե հաճախ։ Ինչո՞ւ մայրը, չէ։ Ես շատ մեծ ժամանակ հատկացնում եմ հենց նրան, այսինքն օրվա մեծ մասը, իսկ աշխատանքը արդեն փորձում եմ այնպես դասավորել, որ կամ նրա քնած ժամերին է լինում։ Բայց դու չես քնում։ Ես չեմ քնում, հա, ես շատ քիչ եմ քնում։ Բայց դեսքդ շատ լավ է չքնող բնույթ ժամը։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, շնորհակալություն հայտնենք Արուսիկին այս հաճելի զրույցի համար, այս պոզիտիվի համար, որ նաև մեր հիացմունքը։ Այո, այս իմ կողմից։ Այս պոզիտիվը, որ այսօր վերեցիր քեզ հետ միասին, մաղթենք քեզ հաջողություններ եւ իհարկե առողջություն քեզ եւ քո բալիկին։ Շատ շնորհակալ եմ։